ਜਿਹੜੇ ਹੱਥ ਹਾਥ ਹੋਰ ਪੈਕੀ ਇੰਜ ਖਾਨ ਹਵੇਲਾ ਵਿਚਾਰੇ ਤਵੇ ਯੇ ਕਿ ਤੁਮ ਪਾਤਰਾਸਤੇ ਪਾਸਤੇ ਕਮ ਹਾਕਾ ਰਾਕਰ ਆਸ ਕੇ ਹਾਸਤੇ ਕਮ ਆਸੇ ਬੋਚ ਯੇਸ ਪਾਤਰਾਸਤੇ ਜ਼ੇਰ ਕੋਖਕੀ ਸ਼ਾਰਨਾਕੇ ਗੋਰਚੇ ਲਾਵ Գրականության ուսուցիչ է։ Դասաբաշխման ժամանակ երբ ինձ առանջնամերի թողեց, իմ գործընկերներն ասացին, որ այստեղ պատերը եւ սյուները այս ուսուցիչի ոգով են շինչել։ Ինչպես կարող եք նրանց առանջնամերի թողնել։ Ես եմ ասացի, խաղերով լի այս աշխարհում, եթե խաղը տանը տաս, զվարթի այդ ուսով բախտի վրա կխնդաս։ Սպասեցի, բախտի վրա կխնդացի։ Լավ է հեռանալ։ Գումար եք ուզում պահանջում, որպեսի ժամեր տա, մի տարի տվեց, գումար ստացավ ժամեր, հաջորդ տարի մտածեցեք ինչ եմ ստանում, որ կարողանամ ամեն անգամ գումար տալ, և դուրս եկավ, բայց բարեբախտաբար ուրիշ դպրոցից հրավիրեցին աշխատանքին։ Իսկ դրամահավաքության մասին է շատ խոսվում դպրոցում։ Այն դավերին ինքը դեռ նոր է եկել։ Չէ, ուժը դա հետո եղավ։ Ես իմ գործընկերներից իմացել եմ այդ դրամահավաքության մասին, բայց ես այդ ժամանակներում չէի։ Նոր էր ընդունվել աշխատանքին, դեռ ինքը այդպես թափ չէր հավաքել, դեռ իր մեջքը այդպես վստահ չէր զգում, ոնց որ հիմա է։ Ոնց որ հիմա չէ, ոնց որ հիմա Իրանն է կարծում։ Երևի չէ, ես հեռացել եմ իմ ընկերների ակնածանքով լի հայացքների մեջ։ Այսպեսի հայտարարություն չեմ տեսել, ես կարեկցում եմ։ Դու կարեկցիկ են հեղափոխությունը, ինչ որ Նիկոլը արեց ամբողջ մենքում։ Բավշե Տիկին Բախշյան, ծնողները հիմնականում ձայնագրությունը թույլ են տալիս, բայց չեն թողնում դեմքը նկարեմ, մարդիկ դեռ վախեցած են։ Դեռ վախեցած են, որովհետև իրենք էյֆորիայի մեջ են դեռ, դեռ չգիտեն, թե այս հեղափոխությունը ինչ ազատություն է, ոնց է իրենց ազատագրել, որպես իրենք կարծիքը ասեն բաց, հրապարակային, հեռուստացույցի, կամերայի առաջ, դեռ դրան չեն հասել, երբ իրենք բոլորով են, իրենք խոսում են, երբ որ մենակ են, չեն հասել։ Բայց դուք վկայում եք, որ իրենք ասացին դրամահավաքության հետ կապված տարբեր… Այո, իմ ներկայությամբ են ասել, չեն ներկայացել, խնդրել են, որ իրենց անունները չգրեք, բայց ես ասում եմ, որ դա եղել է իմ ներկայությամբ, ես լսել եմ 30,000-ը, մայկաները, էլ ինչը, ոնդը, տոմսերը… Չգիտեմ, ինչ հեյասեցին ես ապրեցին։ Այսինքն ուսերի ոչ կամավոր… Շատ հաճախ տոմսերը վերցրել եք, որ զուտ նրանք… Ես եք ուսնովարել, չի վերցրել, ուսուցին է ստիպել, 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 ուսուցին է ստ